Մենք հռչակում ենք նպատակ իշխանափոխություն իրականացնելու որպես պայման այս ամեն ինչը, չէ՞։ Նպատակ, միջանկյալ նպատակի մասին է խոսքը, իրական նպատակը, ասեցի, մեր ինքնությունը պահելու, մեր ազգային պետականությունը պահելու խնդիրն է, բայց որպես միջոց, որպես ճանապարհ իշխանափոխությունն է։ Հիմա այդ ճանապարհին ով կընկալվի բոլորի կողմից, որ ընդունելի է որպես անձ, մենք պատրաստ ենք այդ անձի հետ համագործակցել։ Եւ այդ դաշտը չպետք է թույլ տալ, որ պառակտվի։ Իսկ չպառակտելու համար այդ բանաձևը գոյություն ունի։ Ով որ այդ նպատակին դեմ չի, իշխանությունները փոխելու այս օրակարգով, իշխանությունները փոխելու նպատակին դեմ չի, մեր հետ է։ Մենք պետք է մի կողմ դնենք բոլոր տարաձայնությունները, որոնք այսօր կան։ 3-4 հոգի հավաքվեն, 5-6 հատ տարաձայնություն կունենան։ Մենք այդ փորձն ունենք։ Մենք պետք է մի կողմ դնենք այդ տարաձայնությունները հասկանալու համար, որ կա գերխնդիր։ Եվ այդ գերխնդրին համապատասխան պետք է երկրորդական համարվեն, ստորադասվեն բոլոր տիպի տարաձայնություններն ու հակադրությունները, որոնք ընդդիմադիր դաշտում այսօր նկատվում են։